Բարև ձեզ հարգելի հայրենակիցներ, սիրելի քաղաքացիներ, ուրեմն ես ուզում եմ ցույց տամ, թե Արարատի մարզում ցեմենտի գործարանների արտանետումը ինչ աստիճանների է հասնում եւ պետությունը որևէ գործողություն չի ձեռնարկում այդ ուղղությամբ։ Մի հատ տեսեք փոշու ամպը, հա, ինչ աստիճանների է արդեն հասնում եւ Արարատի գործող բոլոր ցեմենտի գործարանները այս կարգի, այս չափի արտանետումներ են ունենում։ Սա ուղղակի ինչ որ դիրքը հարմար է, տեղը երևում է, բայց ցույց է տալիս, թե ինչ չափի են այդ արտանետումները։ Այստեղ հնարավոր չի, հա, առողջ ապրել, նորմալ ապրել ու շնչել է օդը։ Մի հատ տեսեք մի քանի կիլոմետրերով այսպես ցույց տամ, թե ինչ աստիճանի է այս արտանետումները եւ ինչ տարածքներով է հա անցնում, ինչքան մակերես է ծածկում փոշու ամպը ներկապահին, սա իհարկե տարածվում է մթնոլորտի մեջ եւ այս ֆոնի վրա Օրդ ընկերությունը դրել է հանրային լսումներ հոկտեմբերի 13-ին նոր ցեմենտի հանք բացելու համար։ Եթե գործող ցեմենտի հանքերը, ցեմենտի գործարանները ունեն այս արտանետումները եւ պատկերն է սա, ապա ինչպես հավատանք, որ նոր բացվող ցեմենտի հանքերը, նոր բացվող ցեմենտի գործարանները չեն ունենալու արտանետումներ, եթե ներկապահին արտանետումների չափը էս է եւ պետությունը ոչինչ չի կարողանում անել եւ ոչինչ չի անում, ապա ինչպես հավատանք, որ Օրդ ընկերությունը իր ասածները չանելու դեպքում պետությունը ինչ որ բան կանի, հա, սա անթույլատրելի է, անհանդուրժելի է, սա նորմալ չի, նաեւ կոչ եմ անում գործող ցեմենտի գործարանների եւ ընդհանրապես հանքերի ղեկավարությանը, որ վերահսկեն այս փոշու ամպերը, ոչ թե առանձին քննարկումների ժամանակ մեզ համոզեն, որ սրանք գոլորշիներ են, սրանք գոլորշիներ չեն։ Այսքանը, ապրեք առողջ եւ երկար։